Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր գնացել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի Շինգավիթի նստավայր։ Ինչպես հայտնում են դատարանից, Նիկոլ Փաշինյանը հարցաքննության է կանչվել երկդաշինքի անդամների և հոկտեմբերի 27-ի գործով ազատազրկման դատապարտված Մանախ Մակարոնով հայտնի Արթուր Ավազյանի միջև տեղի ունեցած միջադեպի գործով։ Նշենք, որ այս գործով Փաշինյանն ունի ՊԿ-ի կարգավիճակ։ Առանձնապես խոշոր չափով կաշառստանալու մեջ մեղադրվող դատավոր Գագիկ Հեբոյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Ըստ նրա փաստաբան Կրոնվել Գրիգորյանի, դատավոր Հեբոյանը անձից կաշառք չի պահանջել, չի սակարկել և նրանից կաշառք չի ստացել։ Պաշտպանյալս ընդամենը այն գումարն է վերցրել, որը նոր տարուց առաջ փաստաբան Վահագն Դանիելյանն էր որպես փոխառություն վերցրել։ Ամսի 27-ին 3000 դոլարից 2400-ը վերադարձրել է, իսկ մնացած մասը ոնց է հանձնվել Հեբոյանին, դա արդեն կպարզվի, նշել է փաստաբանը։ Իրավունք TV-ի տաղավարում պետական քաղաքական գործիչ Դավիթ Շահնազարյանը նշել է, որ հասարակությունը թմբիրից արթնանում է, արդեն շատ-շատերը վերադառնում են սթափ մտածողության։ Թեև իհարկե միշտ կլինի մի հատված, որը երբեք չի ընդունի, որ ինքը սխալվել է, այսօր ունենք ճախճախված քաղաքական համակարգ, ես նկատի ունեմ ոչ միայն կուսակցություններին, այլև ՀԿ-ներին, իրավապաշտպան կառույցներին, որոշ չափով մամուլին, փորձագիտական հանրությանը։ Մեզ պետք է նորացված ՀԿ-ներ, իրավապաշտպանների նոր ինստիտուտներ, որտեղ եղած բոլոր կառույցները դարձել են հեղափոխական, բոլորը ենթարկվել են լյուստրացիայի։ Բոլոր այն կառույցներն ու անձինք, որոնք պահանջում են լյուստրացիա, այ իրենք արդեն ենթարկվեցին լյուստրացիայի, թեև կազմում են ներկայիս Փաշինյանի ռեժիմի մի մասը։ Սա իհարկե առանձին թեմա է, նշել է Դավիթ Շահնազարյանը։ Այսօր Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում վերջին հրաժեշտը տվեցին 2005-ից 2013 թվականներին Հայաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղար Ռուբեն Թովմասյանին, մի մարդու, որն իր ողջ կյանքը ապրեց կոմունիստական գաղափարախոսությամբ, մնաց իր անդավաճան սկզբունքներին հավատարիմ, տանջվեց իր երկրի սոցիալական խնդիրներով ու պայքարեց հանուն արդարության, երբեք ու երբեք չվախենալով հայտնել իր կարծիքը և իր անձով բարձրացնելով Հայաստանի Կոմունիստական Կուսակցության հեղինակությունը։ 82-ամյա ընկեր Թովմասյանը գտնում էր, որ մարդիկ շատ են սուտ խոսում ոչ միայն պատրիազմից ու որսորդությունից հետո, այլ նաև ազգային ժողովի ընտրություններից հետո։ Նա մշտապես հանդես էր գալիս արմատական ընդդիմության դիրքերից և ընդգծում. Հայաստանի Կոմունիստական Կուսակցությունը միշտ եղել է արմատական ընդդիմություն, երբեք չի նահանջի արմատական ընդդիմության դիրքերից։ Մենք ընդդիմություն ենք, բայց ընդդիմությանն էլ ենք ընդդիմություն, քանի որ նրանք չունեն սոցիալիստական հիմունքներ, մեզ ձախ են ասում, բայց մեր գործը աջ է։ Կոմունիստական սոցիալիստական համակարգը չէր հանդուրժի, որ մեկն ունենար 4 դեղյակ, իսկ մյուսը մինչև օրս ապրեր վագոնում, նշում է Ռուբեն Թովմասյանը։ Իրավունք թերթը գրում է, մեր ունեցած տեղեկությունների համաձայն վերջին օրերին խիստ լարվել են ազգային ժողովի իշխող Իմքայլ Խմբակցության որոշ պատգամավորների և կառավարության ներկայացուցիչների միջև հարաբերությունները։ Կոնֆլիկտի առանցքում օպերային թատրոնի տնօրեն և եղարեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանին Հայաստանի Հանրապետության մշակութային նախարարի պարտականությունները կատարող Նազենի Ղարիբյանի կողմից աշխատանքից ազատելու փաստն է։ Մասնավորապես ազգային ժողովի Իմքայլ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը և ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը փորձել են միջամտել և իրենց բողոքը բարձրացնել Ղարիբյանի կամայականությունների վերաբերյալ, սակայն նոր իշխանությունների վերին օղակներից հասկացրել են՝ հանգիստ նստեք տեղներդ, ակնարկելով, որ Նազենի Ղարիբյանը գործում է վարչապետի դաբրոյով։ Այս իրավիճակը, ինչպես ԼՀԿ-ական պատգամավոր Մանեթ Անդիլյանը կասեր, կոգնիտիվ դիսոնանս է ստեղծել պատգամավորների մոտ, քանի որ իրենց թվում էր, որ իրոք ունեն լծակներ և իշխանություն, խորհրդանական վերահսկողություն և խնդիրներ բարձրացնելու, բայց արի ուտես, որ նրանց այս թեմայով շտապել են լրացնել։ Հանգիստ նստեք տեղներդ։ Հանրային ռադիոընկերությունն արդեն նոր տնօրեն ունի։ Այսօր կայացած նիստում հանձնաժողովն ուսումնասիրելով մրցույթին մասնակցության հայտ ներկայացրած 30 տեկնածուների հայեցակարգերը առանձնացրել և հարցազրույցեր հրավիրել 29 մասնակցի։ Հարցազրույցներից հետո հանձնաժողովի անդամները փակ քվեարկությամբ Հայաստանի Հանրային ռադիոընկերության փակ բաժնի տիրական ընկերության գործադիր տնօրեն են ընտրել Գարեգին Խումարյանին։ Նշենք, որ Գարեգին Խումարյանը ծնվել է 1983 թվականի սեպտեմբերի 3-ին Երևանում, ծառայել է Հայաստանի Հանրապետության զինվազուժերում, 2000-ից 2005 թվականներին սովորել և ավարտել է Հայ-Ռուսական Սլավոնական համալսարանը, 2013 թվականի հոկտեմբերից Հայաստանի Ջագրողների միության անդամ է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Աստանայից մինչև Երևան, լույս է տեսել Զարուհի ամսագրի հատուկ համարը։
Համարում կարող եք ծանոթանալ Աստանայի պատմությանը, տեղեկանալ Ղազախստանի 20-ամյա մայրաքաղաք Աստանայի արտաքին քաղաքական, առողջապահական, տնտեսական ձեռքբերումների հոգևոր կյանքի մասին, ինչպես նաև ընթերցել Ղազախ քաղաքական և մշակութային գործիչների բացառիկ հարցազրույցները. Աստանայից մինչև Երևան, հարցրեք կրպակներում։